Մեկ ամսյակը Վարդենիսում, բեմում Ethno Colors խումբն է։ Երեկոն հայուհի կանանց կենտրոնի հերթական անակնկալն է, այս մեկը վարդենիսցի շահառուների համար։ Հատկապես մարզային կյանքն ակտիվացնել և մարզերում ապրող կանանց ուշադրության կենտրոնում պահելը միշտ եղել և մնում է հայուհու առաջնահերթություններից։ Շատ ոգևորված ենք այսօր Վարդենիսում լինելով, որովհետև մեր կանայք շատ ջերմ ընդունեցին մեզ, և պիտի ասեմ, որ այն հաջողության պատմությունները, որոնք ունեն Վարդենիսի կանայք, շատ ոգևորում են նաև մեզ, և հենց դա է հայուհու նպատակը։ Հայուհին ջանք ու եռանդ չի խնայում, որ մարզերում ապրող կանայք նույնպես, թեկուզ մի քանի ժամով կտրվեն առօրյա հոգսերից, մտքերից, վերագտնեն կյանքի գույները։ Գնա, գնա, գալիս եմ թելո, ես քո թարգը տալիս եմ թելո, գնա, գնա, գալիս եմ թելո։ Վերջերս մեր երրորդ կենտրոնը բացվեց Վարդենիսում, և այստեղ շատ մեծ ակտիվություն ենք նկատում մեր շահառուների կողմից, շատ ոգևորված են, շատ մեծ արձագանքներ ենք ստանում իրենց մասնակցած դասընթացներից։ Խոհարարություն, վարսահարդարում, մատնահարդարում և բազմաթիվ այլ մասնագիտություններ ուսումնասիրում, վերապատրաստվում են կանայք։ Հայուհին հոգում է, որ նրանք գտնեն իրենց սրտի աշխատանքը։ Մեծ սիրով են մասնակցում շահառուները և արդեն իսկ ունենք արձանագրած հաջողություններ, փոքրիկ հաջողություններ են, բայց շատ կարևոր, և շահառուները մեծ սիրով կիսվում են մեզ հետ իրենց փոքրիկ հաջողություններով։ Այս պահին ես մասնակցում եմ կոսմետոլոգիա դասընթացին, շնորհակալ ենք հայուհու կազմակերպությունից։ Դասընթացները անցկացվում են շատ հետաքրքիր։ Հրաշալի էր, հաստատում են վարդենիսցի կանայք, խոստովանում են, համերգից ստացան, իրենց հետ տանում են շատ սեր, անսահման դրական հույզեր և մեծ էներգիա։ Շատ գեղեցիկ էր ամեն ինչ, տպավորված ենք, իմ աղջիկը ամբողջ ընթացքում քեֆ արեց, հիմա քնած է։ Շատ մեծ բավականություն ունեմ, շատ շնորհակալ եմ։ Հրաշալի, դեռ այդ տպավորությունների տակ եմ։ Շատ հաճելի էր ու իմ շատ սիրելի խումբն է։ Շատ փայլուն, շատ հիասքանչ անցավ։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում և Telegram-ում։